Մայիսի 17-ին կես գիշերն անց ոստիկանության Մուշի բաժին զանգարած քաղաքացին հայտնեց, որ թիկունքից մետաղյա իրով հարվածներ է ստացել գլխին ու դեմքին։ Ոստիկաններին հաջողվեց արագ պարզել իրենց դիմաց քաղաքացուն հարվածներ հասցնողի ինքնությունն ու բնակության հասցեն, բայց կատարողը հեռացել էր բնակավայրից։ Նրա նկատմամբ հետախուզում հայտարարվեց։ Արդյունքում օգոստոսի 20-ին կասկածանքով ոստիկանություն բերված գյումրեցի 23-ամյա երիտասարդը պատմեց եղելությունը։ Սպասեցին միջև ինքը խանդը փագեց, հետևից գնացել եմ, գարաժի դեմը պայմ մտե։ Մի ամ քարով կարխոն եմ զարգել, տրուբով դեմքին։ Հետո հերը կրծել եմ, ինքը ճվացել եմ, օգնեցեք, ու ես փախել եմ։ Կատարողը Մհեր Հակոբյանը, իր և դուժող խանութպանի վիճաբանությունը, այսպես ասենք, սկսել էր մի կաթիլ մեղրից, այս դեպքում 150 դրամ պարտքի վերհուշից։ Ձեր 150 դրամը եղավ ամիսը կբերես, շտամս մետո ես եկել եմ, ու էդ խորատեն է եղե։ Մհերի նշած խորաթեն գուցե չլիներ էլ, եթե մայիսի 16-ին ընկերոջը չմտներ խանութ, ծխախոտ գնելու, էլի փողը հետո տալու պայմանով։ Ստից մեր 3 ամիս առաջ մտել եմ խանութ, ընկերս պապրոզը ուզե, ավելի ճիշտ մայիսի տարին։ Ինքը ձեր մատնացույցեր էր, ինքը հետը դե չեմ տա։ Տհաճ խոսակցությունը ուղեկցվել էր խանութպանի հայոյանքներով։ Ու ձի մայր հայոյեց, ես երեցի լավ ու դուրս ելա։ Թե ինչ արեց հետո վերևում ասեցինք, բայց այսքանով չեն ավարտվում Մհերի քրեորեն դատապարտելի արարքները, ներկասնենք նրա եվս մեկ խոստովանություն։ Դուրից մեր 5 օր առաջ մի ամ տատիկիս ու կայմ տարը, բայց փոշմ։ Ինչքան էր մեջ ու կումար։ 10,000 տարան, մեկ է 500-ի չապով կոպիկներ։ Ծեծի և կողոպուտի փաստերով հարուցվել է քրեական գործ քրեական օրեցգրքի 118-րդ և 176-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նախաքննությունն իրականացնում է Շիրակի մարզի քնչական բաժինը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 4-ից 5-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 9, խարդախության 5 և մաքսանենգության 2 դեպքերը բացահայտվել են, բացահայտվել է գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 3 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1969 թվականին ծնված Սուսաննա Ռազմիկի Գնելյանը, որը սեպտեմբերի 3-ին ժամը 21:30-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Սուսաննա Գնելյանը տարապում է հոգեկան հիվանդությամբ։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալայցիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 3997-74 հեռախոսահամարով։ Որպես անհայտ կորած որոնվում է 1995 թվականին ծնված Սեդա Գևորգի Վարդապետյանը, որը սեպտեմբերի 4-ին ժամը 12:00-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Սեդա Վարդապետյանի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59-06-14-0222-2202 հեռախոսահամարներով։ Որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1996 թվականին ծնված Արման Արայի Գրիգորյանը, որը օգոստոսի 30-ին ժամը 14-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Արման Գրիգորյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու բաժին։ Որպես անհայտ կորած որոնվում է Հրազդան քաղաքի բնակիչ 1966 թվականին ծնված Հասմիկ Միշայի Յարոյանը, որը սեպտեմբերի 1-ին ժամը 9-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Հասմիկ Յարոյանը տարապում է հոգեկան հիվանդությամբ։ Նրա մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Հրազդանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59-06-18-0223-2202 հեռախոսահամարներով։ Հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդման, ոստիկանական ստորաբաժանումների աշխատանքի թափանցիկությունն ապահովելու, քաղաքացիներին անհրաժեշտ տեղեկություն տրամադրելու նպատակով ոստիկանությունում սեպտեմբերի 9-ից սկսած ամեն 3 շաբթի գործելի է ուղիղ կապ, որի ընթացքում քաղաքացիներին հետաքրքրող հարցերին կպատասխանեն ոստիկանության ստորաբաժանումների պատասխանատուները։ Սեպտեմբերի 9-ին ուղիղ կապի հյուրն են լինելու ճանապարհային ոստիկանության պետի հաշվառման քննական և տեխնիկական փորձաքննության գծով տեղակալ ոստիկանության գնդապետ Արթուր Տոնոյանը և ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արման Չիլինգարյանը։
Քաղաքացիները կարող են հարցեր ուղղել վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում կատարված վերջին փոփոխությունների, վարորդական վկայական ստանալու, վարորդական վկայականը փոխանակելու, կորցրած վարորդական վկայականի փոխարեն նորը ստանալու կարգերին, ճանապարհային ոստիկանության կողմից մատուցվող ծառայությունների տեսակների ու դրանց դիմաց նախատեսվող վճարների չափերի, ինչպես եւ ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական բաժինների կողմից տրանսպորտային միջոցների գրանցման եւ հաշվառման գործընթացի վերաբերյալ։ Կարող եք զանգահարել ժամը 14:30-ից մինչև 16:30-ը 010 59 60 54 հեռախոսահամարով։